Ինչպես հայտնել ենք այսօր առավոտյան կյանքի ծան ժամանակ հեռացել է լրագրող սցենարիստ հաղորդավար Գայանե Փայտյանը։ Star News.am-ի ունեցած տեղեկություններին համաձայն հաղորդավարուհին վերջին օրերին ծանր առողջական վիճակում է եղել։ Նա վարակված է եղել կորոնավիրուսով։ Նշենք, որ Գայանե Փայտյանն ամուսնացած էր ու ուներ երկու դուստր։ Զույգ աղջիկներին նա նախորդ ամիս էր նախակրթարան ուղեկցել։ Նրան ճանաչողները կփաստեն, թե որքան ոգևորությամբ և երջանկությամբ է լցված աղջիկներին նախակրթարան ճանապարհելիս։ Ելակետ լրատվականը ցավակցում է ընտանիքի անդամներին, հարազատներին և ընկերներին։